Այսօր հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետությունը նշում է բանակի օրը, Հայաստանի զինված ուժերի 32-րդ տարեդարձը։ 1992 թվականի այսօրն ընդունվեց Պաշտպանության նախարարության մասին հրամանագիրը, մինչև զինված ուժերի ձևավորումը Արցախյան ճակատում Ադրբեջանի սանձազերծած ագրեսիային դիմակայում էին շուրջ 80 կամավորական ջոկատներ, նաև պաշտպանում Հայաստանի սահմանները։ Հայկական բանակի ստեղծման և կայունացման փուլերը զուգահեռվում են Հայաստանի պետականության կազմավորման և ամրապնդման հետ։ Ազգային բանակի համար ամենադժվարին, բայց և հերոսական փուլը 1992 թվականի հունիս, 1994 թվականի մայիս ժամանակահատվածն էր, երբ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունները միասին լինելով չհայտարարված, բայց Ադրբեջանի հետ փաստացի պատերազմի մեջ, այն ոչ միայն ստեղծվեց ու կայացավ, այլև թրծվեց Արցախյան պատերազմի կրակներում, պաշտպանեց և ազատագրեց պատմական հայրենիքի զգալի մասը, հակառակորդին հարկադրելով զինադադար հայցել։ Չնայած երիտասարդ տարիքին Հայաստանի Հանրապետության զինված ուժերն անցել է 3 պատերազմով։ Արցախյան առաջին պատերազմում տարած հաղթանակից հետո հայ զինվորն ու կամավորը նույն հերոսական սխրանքները գործեցին նաև 2016 թվականի ապրիլին, 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 10-ը Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծված 44-օրյա պատերազմի ընթացքում, ինչպես նաև 2022 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի կողմից սեպտեմբերի 12-ից 13-ին Հայաստանի վրա հարձակման ընթացքում։ Բանակի օրվա արթիվ Նիկոլ Փաշինյանը նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և բարձրագույն ղեկավարության հետ այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, հարգանքի տուրք մատուցել իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած հայորդիների հիշատակին։ Եռաբլուրը քաղաքական վերնախավի այցի ընթացքում փակեր լրագրողների և քաղաքացիների համար, մեծ թվով ոստիկաններ էին ծառայություն իրականացնում տարածքում։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս հոգևորական դաստն առանձին է այցելել Եռաբլուր հարգանքի տուրք մատուցելու հանուն հայրենիքի պաշտպանության նահատակված հայորդիների հիշատակին։
Երկրապահ կամավորական միության նախագահ Սասուն Միքայելյանը ԵԿՄ ականների հետ նույնպես այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն, ծաղիկներ խոնարել Արցախյան պատերազմներում զոհվածների շիրիմներին։ Լրագրողների հետ զրույցում Սասուն Միքայելյանը ասել է, որ համախմբվածություն է պետք հզոր բանակ ունենալու համար։ Նա նաև ասել է, որ ինքը երբեք չի դադարում մտածել Արցախը վերադարձնելու մասին։ Ինչ վերաբերում է բանակին, սպարապետ մեծ լավ խոսք էր ասում, ասում էր տարվա 365-66 օրն էլ բանակի օրա։ Մենք պետք է հոգեբանությամբ այդ ինքի շուրջ համախմբված լինենք, կամաց-կամաց, որ մեր ոնց որ ասած էս վիրավոր բանակը կարենանք ոտքի կանգնեցնենք, որպեսզի կարողանանք դարձնենք մարտունակ, հետագայում պրոֆեսիոնալ բանակ։ Միքայելյան, ճշնամին սպառնալիքները հնչեցնում։ Նորից ու նորից։ Դե դրա համար մենք միշտ պետք է պատրաստ լինենք, որը մենք երկրապ ոչ չենք պատրաստում։ Ինչ կարությունա վերաբերվում, իմ կարությունը միշտ սահմաններում է։ Ամեն 2009-ից եմ կրկնում 20 թվականից մինչև այսօր պատերազմից հետո մենք միշտ դիրքերում ենք։ Այսօրվա դրությամբ արդեն 1100 քանի հոգի մարդ է, այս ամսին մարտական հերթապահ։ Իշխանությունը չի խոսում, պարոն Միքայելյան, Արցախի մասին այլ։ Իշխանությունը իշխանության կհարցնես, ոչ չի մտածում։ Ինչի մտածում։ Չի խոսում Արցախի մասին։ Ժողովուրդ ջան, լսեք, մի տեսակ սաղս հայրենասեր ենք դարձել, եկեք մի քիչ նայենք հետագան ինչ պիտի լինի։ Դրա համար համախմբվածություն պետք է լինի, ու մենք կարողանանք, նորից եմ ասում, հզոր բանակ ունենանք։ Իրենք երկրապաները չեն հուսահատվել երբեք, իրավիճակ այսօր, որ մենք պետք է կարողանանք իրոք համախմբված հզորանանք, ու ես երբեք չեմ կասկածում, որ կգա ժամանակ էլի նույն հաղթանակները կկրկնվի։ Մի բան էլ ավելացնեմ, էլ չեմ խոսա։ Մենք այն սերունդն ենք, երկրապան այն սերունդն է, որ հաղթանակը կրե Արցախյան ազատամարտում։ Այդ մեր համար ավելի ծանր է, քան թե այստեղ կանգնած որևէ մեկի վրա հայրենասիրություն նախաղում։ Դրա համար այսօր մենք պիտի կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Այդ խոսալը, մեզ ճորում-ճորում խոսալը երբեք ոչ մի ուղղություն չի տա այս երկրին։ Եթե կա մեկը, որ կարող տղուց ավելի շատ է ուզում հող ազատագրի կամ ավելի շատ է խաղացնում, չարաչար սխալում եք։ Ես ճամփայ եք ասել։ Նորից Արցախը հետ բերենք։ Ես երբեք Արցախը հետ բերելուց այսօր ես պահին եմ, ես վարկանել չեմ ուշացնում։ Ու չկասկածեք։ Այսօր մի քիչ պետք է դիվանագիտական մեր բանը այդ դիվանագիտական ոնց ասեմ, բանը ոնց ելնում հայերեն մի քիչ չէ, դիվանագիտական առումով մենք պետք է կարողանանք լուրջ արտաքին աշխարհի հետ կապեր ունենք, հենց Արցախի հետ կապված։ Հասկանում եք, 2023 թվականին օգոստոս ես այսօր Ղարաբաղին ես չի որ մնացել իրանց։ Այսօր սաղ աշխարհը, դուք գիտեք, այսօր ինչ կանանքներ են կիրառում Ադրբեջանի վրա։ Մենք պետք է խելոք լինենք մի քիչ, թե չստեղ որ հելանք իրար կիրանք հելանք ի բաժանակ ես մասի գորացիկ դավաճան մեկից մինչի ոչ մի լավ բանի չենք ասնի։ Եռաբլուրի Սուրբ Վարդանանց նահատակած եկեղեցում Տեր Հովանես Քահանա Հովանիսյանի ձեռամբ անցկացվել է բանակի օրվան նվիրված կիրակնորյա Սուրբ Պատարագ, որին հաջորդել է համատեղ աղոթք Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիների ազատության և վերադարձի համար։ Աղոթքից հետո մասնակիցների կողմից ծաղկեպսակ է տեղադրվել հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհաբերած հերոսների հիշատակը հավերժացնող հուշապատին։ Տեր Հովանեսը իր քարոզում ասել է, որ 90-ականներին հայոց բանակը ամենահզորն էր տարածաշրջանում մինչև 2018 թվականը, այսօր հայոց բանակը ծնկի եկած է, ամենաթույլն է տարածաշրջանում։ Նա ասել է, որ թղթով խաղաղություն չի լինելու, այլ միայն հզոր բանակ և պետություն ունենալով է հնարավոր հաստատել խաղաղություն։ Այսօր մենք թղթի վրա աղերսում ենք խաղաղություն, թղթի վրա աղերսում ենք աշխարհով մեր։ Վստահ եղեք, նա չի լինի։ Մենք մեր ուժով պիտի ապացուցենք, որ մենք հայ ենք, քրիստոնյա ենք, աղոթենք մեր հայոց բանակի զորացմանը,
աղոթենք մեր հայ ժողովրդի միասնության հավատքի համար։ Աղոթենք, որ մեր Արցախի իշխանությունները, զինվորները, որոնք գերության մեջ են, վերադառնան։ Եթե մենք ասում ենք, իրենք մեծ մեղքերի մեջ են, ապա ո՞վ է, որ մեղք չունի։ Աստված ասում է, ով ապրում է, նա մեղք է գործում։ Բոլորս են մեղքի մեջ են, բայց մեր աչքի երանը չեն տեսնում, ուրիշի աչքի փուշն ենք ասում բերեկանը։ Եկեք վերջացնենք այս նյութապաշտությունից, սատանայապաշտությունն ենք պաշտում, նյութապաշտ ենք դարել, անիրյա մոմոնա ենք ընդունում։ Աստված ասում է, մարդ երկու տիրոջ չի կարող ծառայել, Աստծուն և անիրյա մոմոնային։ Այսօր Հայաստան աշխարհը Աստծուն բողել է մի կողմ և պաշտում է անիրյա մոմոնային, նյութին։ Եկեք հաջություն ունենանք, մարդկանց երեսին ասենք իրենց ստանները։ Դա կնշանակի, որ մենք նրան սիրում ենք, որ հետ դառնա այդ մարդ այդ ճանապարից, այդ սխալ ճանապարից, բայց երբ որ մարդու մեղավորի գլուխն ենք շոյում, մենք նրան շտամիլ ենք։ Եկեք հաջություն ունենանք, եթե մենք համախմբենք, վստահ ելեք, այս տարի հուլիս օգոստոսին մենք կլինենք ազատագրված Արցախում։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել է, որ առավոտյան իսրայելական կործանիչները հարվածներ են հասցրել Հեզբոլլահի երկու թիրախներին Լիբանանի հարավում գտնվող Զիպկին և Հուլա գյուղերում, հայտնում է The Times of Israel։ Հաղորդման մեջ նշվում է նաև, որ իսրայելական զորքերը սպառնալիքները վերացնելու նպատակով հրետանային հարվածներ են հասցրել հարավային Լիբանանի մի շարք տարածքներին։ Իռնան հղում անելով լիբանանական պետական LBC հեռուստաալիքին հայտնել է, որ Իսրայելը պատրաստվում է լայնածավալ հարձակ ման դեպի Լիբանանի խորքերը երկու կողմերի միջև աճող լարվածության ֆոնին։ Հեռուստաալիքը նշում է, որ արաբական երկրներից մեկը Հեզբոլլահ շարժման պաշտոնական ներկայացուցիչներին տեղեկացրել է Լիբանանի վրա իսրայելի ծրագրած հարձակման մասին, երկրում քաոս ստեղծելու նպատակով։ Իսրայելական լրատվամիջոցները հաղորդում են նաև Լիբանանի հարավային սահմանի երկայնքով իրենց ուժերի տեղաշարժի մասին, ասելով, որ Գազան լքած հազարավոր զինվորներ հասել են Լիբանանի երկայնքով գտնվող տարածքներ, հարյուրավոր տանկեր նույնպես շարժվել են դեպի Լիբանան։ Թուրքական Դուվար թերթի փոխանցմամբ երկու զինված դիմակավոր անձինք հարձակվել են Ստամբուլի Սարիեր թաղամասի Սուրբ Մարիամ Կաթոլիկ եկեղեցու վրա կիրակնորյա պատարագի ժամանակ։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Ալի Էրլիքայան հայտնել է, որ հարձակումը տեղի է ունեցել տեղական ժամանակով 11:40-ի սահմաններում։ Հարձակվողները նրա խոսքով զինված են եղել ատրճանակներով։ Հարձակման հետևանքով առնվազն մեկ մարդ է մահացել։ Թուրքիայի ներքին գործերի նախարարը հայտնել է, որ հարձակման փաստ ով հետաքննություն է սկսվել։ Իրանը տեղական արտադրության նոր հետազոտական արբանյակ է ուղարկել երկրամերձ ուղեծիր, հայտնում է Թասնիմը։ Հետազոտական Մահդա արբանյակը երկու հետազոտական բեռների հետ միասին հաջողությամբ տիեզերք է արձակվել Սիմորգ Կրիչ արբանյակի կողմից։ Սիմորգը արձակվել է Իմամ Խոմեյնիի ազգային տիեզերական կենտրոնից։ Մահդա արբանյակը նախագծվել, արտադրվել և փորձարկվել է Իրանի տիեզերական հետազոտությունների կենտրոնի կողմից, հաղորդում են իրանական լրատվամիջոցները։ 32 կիլոգրամ քաշով արբանյակի հիմնական նպատակն է փորձարկել արբանյակներին առնչվող ենթահամակարգերը, փորձարկել Սիմորգ արբանյակի տիեզերական բեռների առաքման աշխատանքը և գնահատել նոր նախագծերի արդյունավետությունը և տեղական տեխնոլոգիաների հուսալիությունը տիեզերքում։ Ֆրանսիայում բողոքի ակցիայի մասնակիցները Լուվրում ապուր են լցրել Լեոնարդո Դա Վինչիի Մոնա Լիզա գլուխգործոցի վրա, որը պաշտպանված է ապակով, հայտնում է BBC-ն։ Նկարը գտնվում է զրահապատ ապակու հետևում, ուստի դժվար թե վնասված լինի։ Երկու ցուցարարները, որոնք ապուր են լցրել նկարի վրա, ասել են, որ պահանջում են առողջ և էկոլոգիապես մաքուր սննդի իրավունք, նշելով, որ գյուղատնտեսական համակարգը հիվանդ է։ Ֆրանսիայի մայրաքաղաքում վերջին օրերին տեղի են ունենում ֆերմերների բողոքի ակցիաները, որ
որոնք կոչեն անում դադարեցնել վառելիքի գների աճը եւ հեշտացնել կանոնակարգերը։ Ուրբաթորը նրանք փակել էին Փարիզ մտնող եւ դուրս եկող առանցքային ճանապարհները։ Նշենք, որ Մոնալիզայի նկարը գտնվում է Պաշտպանիչ ապակու հետևում 1950-ականների սկզբից, երբ այն վնասվել էր այցելուի կողմից, որը նկարի վրա ծծմբաթթու էր լցրել։ 2019 թվականին թանգարանը հայտարարել էր, որ նկարը պաշտպանելու համար ավելի թափանցիկ զրահապատ ապակի է տեղադրվել.